ապրանքների ցանկը շատ մեծ է։ Եւ ասվեց նաեւ, որ օրինակ գյուղատնտեսական գյուղմթերքի թարմ միրգ բանջարեղենի 99%-ին է դա վերաբերվում, 99%-ին, խմիչքների 90%-ին։ Եվ ի՞նչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ առանց մաքսի ներմուծում է տեղի ունենալու Եվրամիության տարածք, այսինքն ազատ առևտրի ռեժիմով եւ մնացած մանրամասները արդեն տնտեսական փորձագետները կպարզաբանեն։ Ժամկետների մասին խոսք չկա։ Այսինքն ժամկետային սահմանափակում նախատեսված չի։ Եվ ընդ որում մենք հիմա միակ երկիրն ենք, որ չունենք Եվրամիության անդամության թեկնածուի կարգավիճակ եւ նման արտոնություն ենք ստանում։ Ուրիշ նման երկիր չկա։ Եվ սա շատ շատ էական փոփոխություն է եւ շատ մեծ շանս է մեր տնտեսության եւ մեր տնտեսվարողների համար։